Բարի օր Տիկնակ եւ Պարունակ, բարի օր իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում ինչ է ուզում կինը նախագծի այսօրվա թողարկումն է։ Ես ողջունում եմ բոլոր մեր հեռուստադիտողներին, բոլորին, ովքեր հետևում են մեր ծրագրին ամենաշխատանքային օր, մենք անդրադառնում ենք շատ տարբեր խնդիրների։ Այսօր ես վստահ եմ, որ շատ հետաքրքիր հյուրեր ունենք, ոչ միայն զրույցը պիտի լինի հետաքրքիր եւ շատ նոր բաների մասին ենք խոսելու, այլ ինձ թվում է մտածելու ենք իսկապես այս օրերին տրվող թեմաները, հաղորդումները իրենք անպայման մտածելու հետաքրքիր ուղեցույց են ինչ որ առումով։ Մեր պատմության մասին, մեր անցած ճանապարհի մասին, մեր ճակատագրի լուսավոր ու ոչ այնքան լուսավոր, նաև շատ մութ օրերի մասին մենք անընդհատ հիշում ենք եւ այս հիշել ինքնանպատակ չէ։ Ինչու ենք ասում ինքնանպատակ չէ, բայց մենք տարիներ, տասնամյակներ, հարյուրամյակներ շարունակ ի վերջո մեր մեծամեծները քարոզել են պահպանել ամենակարևորը՝ հիշողությունը։ Ասում են, եթե մարդու տեսողությունը կորի, սա այնքան վտանգավոր չէ, ինչքան եթե կորի հոգևոր տեսողությունը, հիշողությունը։ Սա պահպանել է պետք առաջ շարժվելու համար։ Եվ այսօր արդեն հարյուրամյակի մեծ եղեռնի հարյուրամյակի միջոցառումների շարքում առանձնանում են իսկապես այնպիսիները, որոնք անցած ճանապարհին հայացք են գցում եւ անպայման այդ հայացքը գցում են դեպի ապագա գնալու համար։ Ասում են, այն ոտքերն են երջանիկ, որոնց տակ անցնելու ճանապարհ կա, եւ նաեւ բոլոր տեսակի հիշատակի մեծ ու փոքր ձեռնարկների մեջ իսկապես կարևոր է պահպանել այս մտածողությունը։ Պահպանել անցածի մասին շատ ամբողջական, շատ հիմնավոր ու կայուն հիշողությունները ապագա գնալու եւ դեպի ապագա տանող այդ ճանապարհի բոլոր մեծ ու փոքր քարերը տեսնելու համար։ Շատ հետաքրքիր հյուրեր ունենք այսօր տաղավարում, քիչ հետո նրանք կլինեն եւ ես կարծում եմ, որ ինձ հետ միասին շատ-շատ մեր հեռուստադիտողներ հպարտության զգացողությունը կունենան։ Ասում են, կանայք, եթե ինչ որ բան ձեռնարկում են, իհարկե այսպես շատ միայն կանանց դա վերագրել հնարավոր չէ, գուցե ճիշտ էլ չէ, բայց կանայք հետաքրքիր առանձին մտածողություն ունեն։ Բացի նրանից, որ շատ էմոցիոնալ են եւ թվում է, որ այս էմոցիայի միջոցով, պրոֆեսիոնալիզմից զատ էմոցիայի միջոցով ավելի շատ եղած պատկերները ու պատկերի մեջ գույնն են ավելացնում, միևնույն ժամանակ կանայք յուրաքանչյուր իրավիճակում կարողանում են ու փորձում են անպայման փնտրել ելքեր։ Գուցե տարօրինակ է այս օրերին այդպես արտահայտել, այսինքն կամ մի քիչ անմիջապես անկալելի չէ, բայց իսկապես ճանապարհը, անցած ճանապարհը տեսնելը, հիշողությունը պահպանելը հնարավորություն է տալիս նաև գտնելու ելքեր։ Ինչպես անել, որպեսզի մենք անընդհատ մեր պատմությունը իմանալու ու դրանով հպարտանալու հնարավորություններ ունենանք։ Ինչպես անել, որպեսզի պայքարի այս ողջ ճանապարհին մենք կարողանանք ապացուցել ու ապահովել ամենակարևորը, ամենաբարձրը, մեր հարատևությունը։ Ի վերջո, այսօր մենք շատ անգամ ականատես ենք լինում, որ ցեղասպանության տարելիցին բոլոր պատմությունների հետ, մեր հիշողության մեջ ամբարված տխուր գույների հետ նաև անպայման զուգահեռ, անկախ գուցե մեզանից, գուցե ժամանակի եւ մեր հայի տեսակի ուժով անպայման մենք խոսում ենք փոքր ու մեծ հաղթանակների մասին, հերոսամարտերի մասին, պայքարի մասին, պայքարի, որը գալիս հասնում է մինչև մեր օրերը, մինչև վերջին ազատամարտը։ Այսօր հետաքրքիր, ինչպես նշեցի, հյուրեր ունենք, ես քիչ հետո նրանց կհրավիրեմ։ Ամսի փաստորեն ապրիլի 13-ից 15-ը Եռագույնը իմն է խորագրով միջազգային ցուցահանդես էր տեղի ունեցել, բացվել նկարիչների միությունում։ Շատերը իհարկե ներկա են եղել եւ կարծում եմ, որ բոլոր նրանք, ովքեր ներկա չեն եղել, պետք է իմանան ամենակարևորը, որ հետաքրքիր այս նախաձեռնությունը, որով հանդես է եկել ֆիտոկոլաժիստների Ֆլորիսիմա միջազգային ասոցիացիան, ունենալու է իսկապես մեծ շարունակություն։ Ներկայացված է ցուցահանդեսների շարք, որը դեռ շարունակվում է, պիտի պատտվի ամբողջ աշխարհում ու նորից վերադառնա Հայաստան։ Իհարկե այս ցուցահանդեսը, որը ընդամենը նորեր առաջ նկարիչների միությունում էր բացվել, Վերնագիրը Եռագույնը իմն է, այսինքն մենք արագ եկանք դեպի մեր ինքնագիտակցություն, սակայն ցուցահանդեսների շարքը բացվել էր շատ հետաքրքիր խորագիր գրող մի ցուցադրությամբ, իմ հայ ժողովուրդ, ուղակի իմ հայ ժողովուրդ։ Ես այս պահին ուզում եմ տեղափոխվել ու տաղավար հրավիրել մեր հյուրերին, ես կարծում եմ, որ նրանց այդ զրույցը շատ ավելի հետաքրքիր պիտի լինի, որովհետև շատ ասելիք ունեն եւ այդ ամենը, ինչը ծրագրել են, ինչն արդեն իրականացման փուլում է, դրա մասին խոսելու հնարավորություն եւ դրա շուրջ նաեւ ինձ թվում է, որ շատ մեր
հեռուստադիտողները համախմբվելու հնարավորություն պիտի ունենան։ Այս պահին ուզում եմ մեծ սիրով մեր տաղավար հրավիրել ֆիտոկոլաժիստների ֆլորիս միջազգային ասոցիացիայի համանախագահ, Հայաստանի, Ռուսաստանի և ՅՈՒՆԵՍԿՕ-ի նկարիչների միությունների անդամ նկարչուհի Նելի Դանիելյանին, համեցեք Նելի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շատ շնորհակալ եմ, շատ ուրախ եմ, որ այստեղ եք։ Հրաշալի ու մեծ նախաձեռնություն է, որի արդեն, ասում են, սկիզբը շատ կարևոր է, սկզբի այդ մեծ ու կարևոր արդեն մեկնարկը տրված է։ Սա նախաձեռնությունը ձերներ ինչպես որոշեցիք, հա, այս ցուցահանդեսների շարքը, որովհետև մեկ միջոցառում սա բոլորն են անում, բայց ասում եմ, որ կնոջ մտածողության ինչ-որ առանձնահատկությունն է համակողմանի և մինչև հաղթանակ։ Այո, շատ հաճելի է, որ հրավիրեցիք, շնորհակալ եմ ձեզ, ձեր հաղորդաշարին։ Կուզենայի բացումը այսպես խորագրով նշել, իմ հայ ժողովուրդ սովորական չէր ընտրված այդ խորագիրը, քանի որ ես և Այս Հակոբյանը, որը կլինի այսօր ինձ հետ որպես հյուր, միջազգային ֆիտոկոլաժիստների ֆլորիսի կազմակերպության անդամ ենք, ես ինքս համանախագահն եմ, շատ մի գեղեցիկ բան տեղի ունեցավ, ժողովներից մեկում մենք առաջարկեցինք բացել մի շարք ցուցահանդեսների, 100-ամյակի մեր մեծ եղեռնին նվիրված ցուցահանդես, և շատ ուրախ ենք, հպարտենք, որ նշանակություն չունի ինչ ազգի ներկայացուցիչ էին մեր հետ, բոլորը ձեռքերը բարձրացրեցին կողմ և համաձայնվեցին մեր այս հետաքրքիր շարքին։ Մի խոսքով շարքը ներկայացրեց և բացեց Այսիա Հակոբյանը իմ հայ ժողովուրդ խորագրով ցուցահանդեսով, դա մարտի 28-ին տեղի ունեցավ, այնուհետև շարունակեցինք ցուցահանդեսը ապրիլի 14-ին էր բացումը, երագույնը իմն է խորագրով ցուցահանդեսը, ցուցահանդեսները պետք է տեղափոխվեն ԱՊՀ երկրներ, Եվրոպա, և վերադառնան սեպտեմբերի 21-ին, վերջապես Հայաստան, վերածնունդ խորագրով այս անգամ, բայց այս անգամ կցուցադրվեն ոչ միայն Հայաստանի նկարիչների աշխատանքները, նաև բելորուսներ կլինեն և ռուսներ։ Համենայն դեպս շարքը իրենից ներկայացնում է ուժ, գեղեցկություն, և մենք փորձում ենք տարածել մեր երագույնը։ Կուզեմ նշել մի հետաքրքիր փաստ, որ մի գեղեցիկ տեսահոլովակ է նկարահանվել, խորհրդանիշը 3 կին, հա, 3 սերունդ, պատահական չի ընտրված ծիրանի ծառեր, ծաղկած ծիրանի ծառեր, և այդ գեղեցիկ ֆիլմը մենք մեր հետ տանելու ենք, և որտեղ որ ցուցադրվենք, անպայման ցուցադրելու ենք մեր երագույնը և տարածենք։ Շատ շնորհակալ եմ, Նելի, իսկապես շատ հետաքրքիր ու ճիշտ նախաձեռնություն է, այսինքն կարծում եք, որ յուրաքանչյուր, հա, այսպիսի փոքր քայլ է իսկապես մեծ ազդեցություն պիտի ունենա իր ներգործության, հա, ուժ ավելի մեծ է։ Իհարկե, առաջինը հերթին, գիտեք, դրսում, քանի որ մենք ներկայացնում ենք մեր ազգը, չէ, կոնկրետ ես և Ասիան ասոցիացիայի միակն ենք հայ, և այն բառը, այն խոսքը, որ լսում ենք «благодаря вам», ռուսերեն ասեմ, ոչինչ, «мы полюбили Армению»։ Գիտեք, այնքան թանկ են այդ բառերը մեզ համար, այնքան գեղեցիկ են, որտեվ գուցե մենք կարողանում ենք ճիշտ ներկայացնել մեր երկիրը, գուցե մենք կարողանում ենք ճիշտ ներկայացնել մեր երաժշտությունը, պատահական չեմ ասում երաժշտություն, որտեվ ցուցահանդեսների բացման ժամանակ անգամ ես ինքս փորձում եմ ներկայացնել հայկական երաժշտություն, Սայաթ Նովա, դա այնքան գեղեցիկ է լինում։ Հրաշալի է, Նելի, փաստորեն դուք հայաստանաբնակ չեք։ Ոչ, 15 տարուց արվել ես բնակվում եմ Մոսկվայում, իհարկե տխրում եմ, որ բնակվում եմ Մոսկվայում, բայց
ելք չունեի, որովհետև դրված էր կամ ընտանիք, կամ հայրենիք։ Իհարկե առաջինը որպես կին ես ընտրեցի իմ ընտանիքը, որտեղ ունեմ երկու հրաշալի տղաներ, տղասի դեպ ասեմ, որ երաժիշտ է, արվեստագետ, մեծ հպարտությամբ պետք է նշեմ, որ գնաց Բելգիա վերջերս եւ առաջին մրցանակը գիտարիստների մեջ բերեց Ռուսաստան։ Բերեց Ռուսաստան, բայց միևնույնն է հայկական ազգանունով, չէ՞։ Ինքը հայկական ազգանունով։ Սա արդեն, այո, իրադարձությունների հաղթանակներ է, շնորհավորում եմ նելի ձեզ։ Հա, իսկապես եւ այս է շատ կարեւոր է, հա, արդեն ցավոք նշեցնելին, արդեն Մոսկվա բնակ, բայց ամեն դեպքում ցուցահանդեսների մեկնարկը տրված է Հայաստանից, և նաև վերջին ու կարևոր ակորդը նորից Հայաստանում պիտի լինի։ Այո, անպայման, անպայման։ Շատ շնորհակալ եմ, մենք կշարունակենք զրուցել, սիրելի հեռուստադիտողներ, մեր տաղավարում են ֆիտոկոլաժիստների Ֆլորիսիմա, միջազգային ասոցիացիայի համանախագահ, Հայաստանի, Ռուսաստանի և ՅՈՒՆԵՍԿՕ-ի նկարիչների միությունների անդամ, նկարչուհի Նելի Դանիլյանը։ Այս պահին ես ուզում եմ մեծ սիրով մեր տաղավար հրավիրել Ռուսաստանի և ՅՈՒՆԵՍԿՕ-ի նկարիչների միության անդամ, նկարչուհի, նաև ֆիտոկոլաժիստների Ֆլորիսիմա միջազգային ասոցիացիայի անդամ Ասիա Հակոբյանին համեցեք, Ասիա։ Բարև ձեզ նորից, շատ շնորհակալ եմ, դուք կարող եք նստել, Ասիայի շնորհակալ եմ, որ այստեղ եք, ահա Ասիա Հակոբյանը ում աշխատանքների ցուցադրությամբ ընդամենը օրեր առաջ, մարտի 28-ին սկսվեց այս հրաշալի նախաձեռնությունը, մեկնարկը տրվեց իմ հայ ժողովուրդ, հենց այս խորագրովը։ Այո, այո։ Շնորհակալ եմ, որ այստեղ եք, լավ է տրամադրությունը, դուք նույնպես Մոսկվա բնակ եք, Ռուսաստան։ Արդեն ավելի քան 25 տարի։ Այո, արդեն, ահա, ինչպես որ Նելին նշեց, այ դուք հետևում եք մեր զրույցին, փաստորեն այս պահը, հա, այդ երբ որ դու քո փոքրիկ հաղթանակը, փոքրիկ ինչու եմ ասում, իհարկե սա մեծ նախաձեռնություն է, ուղղակի երբ որ միայն երկուսով եք հայ եւ դուք ուզում եք անպայման ձեր երկրի համար, հա, մի կարևոր բան անել։ Ես ես ասեմ ավելին, դա ոչ միայն հպարտություն է, որ երկուսով հայ լինելով ամբողջ ասոցիացիան ստիպեցինք հարգել, հարգել հայազգը, սիրել Հայաստանը եւ նշել մեզ համար նման կարևոր պահը, դա նաեւ շատ մեծ ծանրություն է։ Մենք իրավունք չունենք սխալի, որովհետև յուրաքանչյուր սխալ բար քայլ, դա չի նայվում որպես մեր սխալը, դա նայվում է որպես հայազգի։ Այո, այսինքն այս պատասխանատվությունը նաև դիտարկվում է։ Այո, պատասխանատվությունը բավական։ Ասիա, ես շատ շնորհակալ եմ իսկապես այս ձևակերպման համար, սա շատ քիչ մարդիկ են, չեն էլի ունենում այս զգացողությունը, որովհետև միշտ թվում է, որ իրենց քայլերը միայն պատվաբեր են եւ միայն ավելացնում են երկրի դերը, նշանակությունը, կարեւորությունը, բայց այսպիսի պատասխանատվություն, սա մի քիչ պատասխանատվություն է, ծանր աշխատանք։ Ես այսօր շունչ քաշեցի, քանի որ հասկացա, որ կարողացանք դա իմի բերել եւ ներկայացնել մեր ժողովրդի, ցույց տալ մեկ տարվա նախագիծը, որը պատրաստվել էր այսան մեկ տարի շարունակ Քրտնաջան գիշեր եւ ցերեկ ներկայացրել էր դիմանկարներ, երբեք չեմ մոռանա, զանգում եմ Ասիա, այս ոնց ենք մի խանգարի, ես նկարում եմ ու ես վազեցի, այսինքն կազմակերպչական գործերը հիմնականում իմ վրային, բայց մի կողմից շատ հանգիստ էի, որ էքսպոզիցիան հոյակապ պիտի լինի, 60-ից ավել դիմանկարներ, այս դիմանկարներ էին փաստորեն առաջին հայ ժողովուրդը, իմ հայ ժողովուրդը միայն դիմանկարներ էին, մենք այստեղ մի քանիսը, հա, ունենք, ընթացքում կցուցադրենք, խնդրեմ Ասիա։ Այ եթե ես ներողություն եմ խնդրում, քանի որ կապում ենք հենց հարյուրամյակի հետ ու խորագիրը իմ հայ ժողովուրդ ու Երևանում պիտի լինի այս մեծ ծրագրի մեկնարկը, որն էր ընդունված հիմքա որպես դիմանկարի, ինչ կերպես ասեմ, իմ նպատակը ցույց տալ, հարգելով իհարկե անմեղ զոհերի հիշատակը, ցույց տալ մեր մի փոքրիկ հաղթանակը եղեռնի նկատմամբ,
Մենք չկարողացան որպես ազգ վերացնեն 100 տարի առաջ։ Ես ցույց եմ տվել իմ ցուցահանդեսում բոլոր այն մարդկանց, որոնք այսօր իրականում ապրում են, կան, որոնք բնակվում են Հայաստանում, կոլեկցիայի մեջ կային հայտնի մարդիկ, ոչ հայտնի, ձեր, մանուկ, տարբեր մարդկանց։ Ես ուզում եմ դու այս գործի մասին մի քանի բառ պատմես։ Ես նկարել եմ ինձ շատ հետաքրքիր թված տատիկը։ Ես նկարեցի տատիկի դիմանկարը, իսկ երբ որ եկա Երևան, ես հասկա, ինձ ասացին, որ դա շատ հայտնի տատիկ է։ Այո։ Չիմանալով եմ նկարել։ Գիտեք, հետաքրքիրը ո՞րն էր, որ ես չիմանալով ով է տատիկի դեմքի մեջ այնքան ցավ կար, ինքան տարապանք կար, դա հնարավոր չէր թողնել յուրաքանչյուրն ու երևի դիմանկարիչի անտարբեր մնալ նման փաստի դիմաց։ Այսա, կարծում եմ, որ այս դիմանկարով շատ-շատ բան իսկապես դու, ես շատ ծանոթ չլինելով քո արվեստին, ես կարող եմ արդեն, որովհետև սա ցավ կա իսկապես, այսինքն այդ պարապանք եւ միաժամանակ նաեւ ուժ։ Այո, այդ ուժը մենք այս դիմանկարից ենք ստանում, ենք այդ ուժը, այսինքն դեպի վաղը նայելու կարողությունը։ Այո։ Եվ ամենակարևորը նաեւ իմ ցուցահանդեսի, որ ցույց տան, որ մենք դեռ կանք, մեզ ընդհանրապես հնարավոր չի վերացնել, մենք ուժեղ ենք, մենք կանք, մենք ազգ ենք եւ մենք հայ։ Շատ շնորհակալ եմ։ Այնտեղ ավելի զգալի է, չէ՞ լինում այդ դրսում։ Գիտեք, այնպես ենք կարոտում այս ամեն ինչը։ Ես գալիս եմ, ես ասեմ, ամեն մի քարն ու թուփն եմ կարոտում։ Իհարկե առաջերտին ծնողներիս եմ կարոտում։ Այո, դա անբացատրելի մի զգացում է։ Չեմ կարող ասել ոչ մի բառ։ Իրոք, կարոտում ես ջուրը, հողը, թուփը, սարը, քարը, ամեն ինչը։ Իսկ այս օրերին էստեղ եք, դեռ լինելու եք էստեղ, այո, այս օրերին։ Մի տեսակ հետաքրքիր բան կա, չէ, հենց խորհուրդ ասեմ, թե ինչ-որ մի այսպես լուրջ կարծր օդում կախված, որ համախմբող, հա, աշխարի բոլոր անկյունների հայերին իսկապես համախմբող, ոչ թե այն ինչը, ինչ-որ ձեռնարկներ, որոնք համախմբում են, այլ ներքին կարծես նրանց մտածումները, խոհերը նույնն են, հա, ինչ-որ օրվա մեջ է տխրությունն ու ուրախությունը նմանվում են իրար։ Անշուշտ։ Ահա։ Մենք ունենք մեր ազգային նկարագիրը, մենք չենք կարող ապրել Մոսկվայում, իհարկե կարող ենք վերցնել նրանցից ինչ որ մի բան, բայց բնականաբար մենք մեր ազգայինը միշտ պահում ենք, չէ՞։ Էլեմենտար մի բան, որ մտնում ես խոհանոց, դու ինչ որ ազգային տեսակի ճաշատեսակ ես, չէ՞, փորձում պատրաստել, քան ինչ որ, հա, ուրիշ ռուսական։ Իհարկե փորձում ենք սովորել, փորձում ենք ընթորինակել, բայց միևնույնն է, մենք հոգով հայ ենք եւ փորձում ենք մնալ։ Ես ձեզ ասեմ ավելին, ոչ միայն մենք չենք ընթորինակում, այլ նաեւ մենք սովորեցնում ենք, հասկանալի է։ Շատ լավ, փաստորեն այս ցուցադրությունը նույնպես շատ երկար չէր, հա, հատուկ է ընտրված այսպես կարճ ցուցահանդեսների տարբերակը։ Այո, որովհետև ցուցահանդեսների ցիկլը շարքը երկար է, պետք է հասցնել, մենք ունենք նաև նելի հետ մի երազանք, փորձում ենք, դա դեռ ընթացքում է, փորձում ենք տանել մեր ցուցահանդեսը նաև Շուշի։ Ահա, այսինքն սա դեռ ուղակի ձեր մտածումներում պլաններում կան, գիտեք, պարզապես մենք մասնակցեցինք 2013 թվականին մի շատ գեղեցիկ ցուցահանդեսին Արմյանսկի Խուդոժնիկի Մոսկվայի։ Ցուցահանդեսի ինչի ռուսենովացի, որովհետև Մոսկվայում է, դա դոմի национальности, հա։ Այնտեղ շատ հետաքրքիր մի պրոյեկտ էր, որ մասնակիցները պետք է անպայման նկարներ նվիրեին Շուշիի թանգարանին, և ես եւ Ասյան նվիրեցինք իհարկե մեր աշխատանքները սիրով, ես երկու եկեղեցիներ եւ Ասյան մի շատ հրաշալի աշխատանք, եկեղեցիների նկարներ, եւ փորձում ենք գտնել ինչ որ միջոցներ, տանել աշխատանքները հենց Շուշիի թանգարանում ցուցադրելու նպատակով։
Հրաշալի է, մեզ դիտում են նաև Արցախում և ես կարծում եմ, որ իսկապես ես հրաշալի նախաձեռնությունը շարունակություն կունենա, ի վերջո, այնպես ասում են, եթե ինչ-որ բան, այսինքն այսպես հսկայական, շարունակական պրոյեկտ նախաձեռնում են կանայք, ուրեմն դա անպայման պիտի շարունակություն ունենա, կարող եմ այսպես առանձնացնել կանայք, թե դուք եք կին կազմակերպությունում? Ոչ միայն մենք ենք կան տղամարդիկ նաև, այո, պարզապես ֆիտոկոլաժով զբաղվում են հիմնականում կանայք, այո։ Նրա համար ինձ թվում էր անընդհատ շեշտումը, մետը մտածում եմ գուցե տղամարդիկ են։ Այդ տղամարդը հաստատ չկա, ուրեմն այնքան էլ սալ չեն կերպումս, շատ շնորհակալ եմ։ Ահա, մենք մի քանի տարբերակ այստեղ ներկայացրել ենք, հա, սա արդեն նելի աշխատանք է։ Այո, այս ցուցահանդեսում Երագույնն է իմ խորագրով, որ բացվեց Նկարիչների միությունում, ներկայացրել է 12 աղջիկներին իմ պատկերացումով, ես ոնց կարող էի արտաբերել և նկարել նրանց, 3 տարբեր տեխնիկաներ էի ներկայացրել, ֆիտոկոլաժ, բացիկ և 12 ամիսները, նկարը, որ հիմա տեսնում մենք, դա բացիկ է, տիրամոր կերպարն է, շատ ինձ հարազատ մի աշխատանք, որը ֆակտուրային է ավելի տեխնիկապես և ինքը նոր է իր տեսակի մեջ, որպես տեխնիկա։ Շատ հետաքրքիր է և այդ ընկալում։ Իսկ մյուս աշխատանքը ապրիլ ամիսն է, ինչի հենց ապրիլը վերցրեցի, հիմա ապրիլն է, կուզենայի գնահատեիք աղջիկը ծառի տեսքով, որը ծաղկում է և գույները դեռ այնքան էլ տաք չեն, մի քիչ սառնություն կա, բայց ջերմություն կա աշխատանքում։ Շատ հետաքրքիր երանգ կան տրված, ինձ թվում է, հա, ես քիչ եմ հանդիպել, այդ բաց կանաչի, հա, այդ երանգը, երբ դեմքի… Ամբողջ շարքը 12 աղջիկների շատ հետաքրքիր են։ Գունային առումով ես հասկանում եմ, որ արդեն պիտի ֆիտոկոլաժ ինքը, այո, եթե սեպտեմբեր է, ինքը ավելի շատ ծիրանագույնների մեջ է, կարմիրների, փորձել եմ, կարողացել եմ, համենայն դեպս մարդիկ, որոնք եկել էին, պարզապես մենք ներքևում գրել էինք, փնտրիր քո ամիսը, գտնում էին, մարդիկ գտնում էին իրենց ամիսը, և դա շատ ուրախ խալի փաստ է, որ ես կարողացել եմ փաստորեն տալ ամսի նկարագիրը։ Ճիշտ, ճիշտ նկարագիրը։ Ճիշտ, ճիշտ գրիտ, այո։ Շատ լավ, մենք դեռ հնարավորություն կունենանք իհարկե, բայց այն ինչ ներկայացված է տաղավարում, դրանից բացի ինձ թվում է ցուցահանդեսների շարունակությանը դեռ կհետևենք։ Փաստորեն Հայաստանում, Երևանում այս պահին արդեն ավարտվեցին ցուցադրությունները արդեն։ Ցավոք հնարավոր չէ դիտել, բայց ծրագրերում կա, դեռ որոշակի բան չկա, ուղղակի այդպիսի ցանկություն կա Շուշիում, եթե կգտնվեն մարդիկ, հնարավոր է սա փաստորեն կազմակերպել։ Երբ է լինելու հաջորդը և ուր եք գնալու։ Հաջորդ ցուցահանդեսը լինելու է Մոսկվայում մայիսի սկզբին, 70 ամյակն է հաղթանակի, և բոլոր ազգերը մեզ հետ, շատ բարձր եմ ասում դրա մասին, որովհետև իրոք դա էլ է շարքի մեջ մտնում, նշանակություն չունի 100 ամյակ, 70 ամյակ, մենք բոլորը սուզում ենք խաղաղություն լինի երկրում, և նշանակություն չունի, դու հայ ես, ռուս ես և ինչ ազգության ես, չէ, մենք բոլորս դա ենք պահանջում իրարից, պետք է բացվի Մոսկվայում ցուցահանդես, այնուհետև Բելարուսը, Բրեստ կոնկրետ, ինչի Բրեստ, որտեղ գիտենք սահմանամերձ քաղաք էր դա, ներկայանալու եմ ես իմ անհատական ցուցահանդեսով, ներկայացնելու եմ ասոցիացիան և նվիրելու եմ 100 ամյակին, 70 ամյակ արդեն շարունակվում։ Եվ 100 ամյակ է եղել, և արդեն շարքը շարունակվում է, թեման էլ կամաց-կամաց փոխվում է, ինքը այնուհետև Կիև, Ֆրանսիա, Իտալիա, Իսպանիա, մինչև Յուժն Սխալինսկ ցուցահանդեսը գնալու է, վերադառնալու է սեպտեմբերի 21-ին Հայաստան, Հայաստան վերադառնալուց արդեն ռուս, հայ, բելարուս ազգերը կներկայացնեն, հուսով եմ
նույնպես հետաքրքիր ցուցահանդես կլինի, ցուցահանդեսի նախագծի մեջ կմտնեն նաև մաստեր-կլասեր, պրոպագանդում ենք, ուզում ենք, փորձում ենք տարածել ֆիտոկոլաժի տեխնիկաները։ Այ, մենք այս մասին կխոսենք, խնդրեմ գովազդից հետո, խնդրեմ ասի այն ինչ-որ բան ունեք ավելացնելու այս ցանկին։ Նելին ասեց, շատ գովանդականի ավելացնելու։ Դուք ինչ աշխատանքներով եք ներկայանալու այս ցուցարարում։ Ես աշխատում եմ տարբեր տեխնիկաների մեջ, բացի գեղանկարչությունից ես ունեմ նաև պանոներ, որտեղ իմ քանդակներով է արված, և խառը գործեր, դա գեղանկարչություն է, և կալաժի մասերով։ Հա, այսինքն առանձին տարածք։ Այո, այո, որոնք իրար լրացնում են ավելի շատ։ Շատ հետաքրքիր է այս գործն էլ, այ հիմա մենք տեսնում ենք, շատ հետաքրքիր է դիմանկար, որտեղ աչքերը փակ էին, որտեղ ամեն ինչ ասվում է և որը հասկացվում է, սա էլ է։ Ես անկեղծ ասած ընտրեցի երեք այս դիմանկարները ոչ պատահական, երբ հրավիրեցիք ինձ, ինչ է ուզում կինը հաղորդման մեջ, ես բերեցի երեք կնոջ դիմանկար։ Այո, որից մեկին մենք շատ, մեկի մասին շատ լավ գիտենք, այսկ այն մյուսին այս երիտասարդ գեղեցիկ կնոջը, մենք ճանաչեցինք արդեն, հա՞։ Երեք տարբեր սերունդ, նույնիսկ ինձ թվում է արդեն առանց բառերի դիմագծերի մեջ դիմանկարները տեսնելով, տեսնում եք, որ երեք տարբեր սերունդ, երեք տարբեր բան է ուզում, չի կարող կինը մի բան ուզում։ Մի բան չի կարող ուզում։ Այո, կյանքի ընթացքում տարիքին փոփոխման ժամանակ կյանքի արժեքներն էլ են փոխվում։ Կարծում եմ երևում է, չէ, թե ով ինչ է ուզում։ Այո, կարծում եմ կարելի է հետաքրքիր է այսպես եզրահանգումներ անել, իսկապես երևում է։ Իմ ինքնադիմանկարի մեջ ես չեմ ուզել ռեալիզմով նկարել, դա ես անվանել եմ այն, ինչ մեզ չի սպանում, դարձնում է ավելի ուժեղ։ Ավելի ուժեղ, այո։ Կարծում եմ իմ տարիքում դա շատ ավելի ակտուալ է։ Ես կարծում եմ դա միշտ կնոջ համար, մարդու համար ընդհանրապես շատ ակտուալ է, և ամենակարևորը այն հայացքն է, որով որ կարողանում ես դա ասել ու հաստատել, այդպես ասում են կնիքը դնել, այդ Նելին համաձայն է, ինչ է։ Ես անկեղծ ասած գտնում եմ, որ նկարիչի մասին պետք չի բառերով շատ ասել, դա ասում են իրագործերը, ու հուսով եմ, որ իմ դիմանկարներն ավելի խոսում են, քան ես ինքս։ Շատ շնորհակալ եմ, ես կարծում եմ, որ շատ հաճելի է լսել ձեզ, բայց իսկապես դիմանկարները շատ խոսում են, և երևի առանձնահատկությունը հենց այս շատ հրաշալի ուղղության արվեստի հենց դա է, որ կարելի է առանց բառերի, առանց ընչունի, առանց դեմքի ամեն ինչ ասել քո մասին, քո էության մասին։ Ես ուրախ եմ, որ այս օրերին փաստորեն արդեն երկու ցուցադրություն եղել է Երևանում, 100-ամյակի առիթով առաջինը մարտի 28-ին, և նաև այս պահին արդեն Եռագույնն է իմ նախորդով խորագրով ցուցահանդեսնել է կայացել, շարունակությունն ինչպես ասում ենք կարելի է սպասել, հետևել։ Ես կարծում եմ, որ իսկապես կարող են շատ տարբեր լինել, ամեն դեպքում, եթե հայկական հայի մտածողությամբ, հայի տեսակի մտածողությամբ աշխարի բոլոր խնդիրներին մի քիչ ուրիշ հայացքով ես նայում։ Սիրելի հեռուստադիտողներ, հիմա 1-2 րոպեով ընդմիջենք, գովազդային հոլովակներ դիտենք ու վերադառնանք։ Մեր տաղավարում են Ռուսաստանի և ՅՈՒՆԵՍԿՕ-ի նկարիչների միության անդամ, նկարչուհի, ֆիտոկոլաժիստների Ֆլորիսի համամիջազգային ասոցիացիայի անդամ Ասիա Հակոբյանը, ինչպես նաև մեր տաղավարում է ֆիտոկոլաժիստների Ֆլորիսի համամիջազգային ասոցիացիայի համանախագահ, Հայաստանի, Ռուսաստանի և ՅՈՒՆԵՍԿՕ-ի նկարիչների միությունների անդամ նկարչուհի Նելի Դանելյանը։ Այս պահին մենք դիտում ենք գովազդային հոլովակներ, որից հետո կվերադառնանք ու կշարունակենք սրույցը, համեցեք։
Շարունակվում է ինչ ուզում կինոնախագիծը հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում, սիրելի հեռուստադիտողներ, մեր տաղավարում երկու հրաշալի շաթեմայիչ տիկնայքեր, նկարչուհիներ, ովքեր մարտի 28-ին ցուցահանդեսների շարքը արդեն բացված է, փաստորեն մարտի 28-ին իմ հայ ժողովուրդ խորագրով ցուցահանդեսներ եւ ընդամենը 1-2 օր առաջ արդեն ցավոք արդեն իմ ցուցադրությանը հետեւել չի հնարավոր չէ, բայց շարունակությունն ինչպես ասում են դեռ արջևում է, երագույնը իմն է շատ հետաքրքիր խորագրով ֆիտոկոլաժիստների Florissima միջազգային ասոցիացիան ենք ներկայացնում նաև եւ Նելի Նայքիչ առաջ նշեց Նելի, որ պաստորեն նաև վարպետության դասեր պիտի այստեղ լինեն, որովհետեւ ֆիտոկոլաժը շատ տարածված չէ, ինչքան հասկացա, չէ՞ Հայաստանում։ Նշեմ, որ ես ոչ միայն նկարում եմ, հա, ցուցանդեսների կազմակերպիչն եմ այս ասոցիացիայում, այլ նաև դասավանդում եմ այս արվեստը։ Ֆիտոկոլաժը դա մի նոր ուղղություն է, 15 տարի ոչ ավելի պատմություն ունի, ինքը մեզ եկել է Գերմանիայից, գույնի եւ բնության համակցումն է։ Այո, այստեղ փաստորեն փոքրիկ, հա, ձեռնարկ է, ես կարող եմ ընթացքում նաև ցուցադրել, հա։ Իհարկե, դա իմ փոքրիկ կատալոգն է, որը հատուկ բերել եմ ցուցադրելու համար։ Աշխատանքները արված են տպավորության տակ, ոչ մի բան չեմ մտածել, որ դա ստեղծել եմ։ Պարզապես միացնում եմ երաշխիություն, երեխաների հետ եմ այդպես պարապում, դալիս եմ գույն 1-2-3 ոչ ավելին եւ փորձում եմ, որ իրենք գտնել իրենց այս գույների համադրության մեջ։ Իսկ ինչու բնություն, որովհետեւ առանց բնության հնարավոր չէ պատկերացնել մեր կյանքը։ Ես ինքս չեմ պատկերացնում առանց ծաղիկների ծաղկարվեստի իմ կյանքը, զբաղվում եմ նաև ծաղկարվեստով եւ դասավանդում այն։ Գիտեք, դիման կոնկրետ նատյուրմորտը կամ ինչ որ մի նկար գուցե հնարավոր է կրկնել, բայց ֆիտոկոլաժը երբեք չես կրկնի, որովհետեւ կան բնության էլեմենտներ, ծաղիկ, տերև, հա, որը ես ինքս եմ հավաքում, ամեն տարի գալիս եմ Հայաստան, եւ ինքս հավաքում, մշակում եւ օգտագործում իմ կոլաժներում։ Նշեմ, որ այս արվեստը շատ հետաքրքրում է հոգեբան ներին, քանի որ ինքը զուտ գույն է, ցուցահանդեսը, որը բացել էի Մոսկվայում, անհատական ցուցահանդես 2011 թվականին, շատ մի հետաքրքիր բան կատարվեց, մի հոգեբան եկավ եւ խնդրեց, որ այս նկարներով փորձենք բուժել մի տղայի։ Հրաշ կատարվեց աշխատանքը, որ ես բերել եմ այստեղ ստուդիա, աշխատանքը բուժեց նրան։ Հենց այս աշխատանքը։ Հենց այս աշխատանքը եւ հենց ինչի եմ աշխատանքը ընտրել բերել, կարծում եմ կա ասելիք, որովհետեւ եթե հիվանդ երեխան բուժվում է, արդեն ես շատ ուրախ եմ։ Շատ է դա։ Կա ինչ-որ մի բան, որ գրավում է, գուցե գույնը, գուցե կոմպոզիցիան։ Ամենայն դեպս փորձեցինք դա էլ անել եւ ստացվեց։ Բնությանն ու երկնայինին, հա, մոտ լինելու երևի։ Այստեղ փաստորեն շատ երկար պատմություն ունի եւ մեզ մոտ շատ քիչ է, չէ՞, տարածված։ Շատ քիչ է տարածված, փորձում ենք տարածել եւ սեպտեմբերի 21-ի առիթով, երբ որ պետք է բացվի ցուցահանդես, կլինեն Մոսկվայից, Բելարուսիայից ֆիտոկոլաժի վարպետներ, որոնք ցուցադրեն նաեւ մաստեր-կլաս։ Իհարկե, կազմակերպչական բոլոր այդ գործերը բնականաբար ես պետք է անեմ, բայց ամենայն դեպս շատ ուրախ եմ, որ այլ ազգի մարդիկ իրենց մասնակցությունը մեծ ուրախությամբ կվերեն մեր Հայաստան։ Եվ այստեղ հետաքրքիր է, որ այո, նաև Հայաստանում, Հայաստանի բնությունը ավելի շատ է երևի, եթե հնարավորությունը տալիս այս արվեստի, չնայած մեզ մոտ շատ զարգացած չէ գուցե, բայց շատ զարգանալու հնարավորություն փաստորեն կարող է ունենալ։ Իհարկե, 2011-ին, որ ցուցահանդես էինք բերել Մոսկվայից 8 նկարիչներ, գիտեք, նրանք ոչ միայն բնությունն էին հավանել, այլ նաև օդը, գիտեք ինչ էին ասում։ У вас воздух даже вкусный։ Այսինքն, այս ամենը մենք պետք է կարողանանք նաև գնահատել։ Աշուշտ։ Ահա։
Շատ է հետաքրքիր է, ես գիտեմ, որ շարունակենք, Ասիա, ես գիտեմ, որ սա ձեր առաջին ցուցահանդեսը, չի նաև Հայաստանում, չէ, այո, չէ, ահա, շատ է, մեկ տարի առաջ ունեցա, բացեցի ցուցահանդես, բարեգործական, նպատակը ցուցահանդեսի օգնել կարիքավոր ֆիզիկական հիվանդ երեխաներին, ես թողեցի ամբողջ նկարների կոլեկցիան, շատ լավ նախաձեռնողների խմբի, որոնք անում են ամեն ինչ այդ երեխաների համար, նախաձեռնողների խումբը կոչվում է Բարի կամքդ, կարծում եմ, որ իմ նկարները օգնեց ինչ-որ մեկին, այդ դեպքում ես ուղակի կլինեմ երջանիկ, որ իմ օգնության թեկուզ մի լուման մնացել է։ Շատ դժվար են մանավանդ չէ կանեք այս տիպի, շատ դժվար է բաժանվել նկարներից, բայց մյուս դեպքում։ Ես ես ասեմ ավելի դժվար է վաճառել, քան նվիրել։ Այո։ Վաճառելու նկարի մեջ դու դնում ես հոգիդ, ու երբ որ վաճառում ես, ոնց որ վաճառում ես մի քիչ քեզ, մի քիչ շոգոցին։ Շատ շնորհակալ եմ, Ասիա, իսկապես շատ հետաքրքիր ու անկեղծ։ Նվիրելու դեպքում նվիրում ես այն մարդուն, ում որ ուզում ես, նվիրում ես, նվիրելը հեշտ է, վաճառելն է դժվար, ես հիշում եմ մի դեպք, ինտերնետով Երևանից տեսել էին իմ մի նկարը, ինձ գրեցին, որ չվաճառեմ այդ նկարը, գալու են առնեն, ես Մոսկվայում եմ, եկան, զանգեցին, ասեցին, երեք օրից ձեր տանն ենք, հասցեն էին հարցնում, ես երեք օր նկարը դրել եմ իմ դիմաց ու լացել եմ, որ բաժանվում եմ ընդմիշտ, բայց նվիրեցի ես 50 նկարներից բաղկացած կոլեկցիան մեծ ուրախությամբ, ու դրա համար ավելի երջանիկ եմ։ Շատ շնորհակալ եմ, սա իսկապես տեսակի խնդիր է, չէ, հայքիչ առաջ պատմում էիք, թե նաև Մոսկվայում շատ ցուցադրություններ ունեցել, ցուցահանդեսների մասնակցել եք, պարբերաբար, հա, այո, այո, այդ քիչ առաջ նելին ինձ, քանի որ Ասիան շատ հետաքրքիր պատմեց, իսկապես սա շատ լուսավոր մարդու տեսակի մասին է խոսքը, եւ նելին քիչ առաջ շատ հետաքրքիր փոքրիկ մի պատմություն, ինչպես եք գտել դուք իրար այդ հսկա քաղաքում, ինձ թվում էր, այո, Մեգապոլիսում դուք հենց այդ ֆիտոկոլաժիստների ֆլորիզմ ասոցիացիայում եք իրար գտել, բայց պարզվեց, որ ոչ, ոչ, ասոցիացիա հրավիրել է նելին ինձ, իսկ ոնց է գտել, կպատմի նելին։ Շատ հեշտ, 2011-ին բացում եմ անհատական ցուցահանդես, 40-ից ավել աշխատանքներ ունեի կոլաժներ, որոշեցի բացել վերջապես ցույց տալ մարդկանց, թե ինչով եմ զբաղվել ես մի 4 գիշեր։ Մի խոսքով վերցրել եմ հրավիրատոմսեր, դիզայներների միություն եմ գնում, մի կին շատ հարգված, սիրված հայ հրավիրեց ինձ ցուցահանդես, մտածում եմ գնամ, չգնամ, գնամ, չգնամ, 3 ժամ պիտի գնամ, հոգնեմ, տարապեմ, տանջվեմ, լավ գնացի, գնացի, մտա առաջի ցուցասրահ, լավ էր, գեղեցիկ էր, երկրորդ ցուցասրահ հրաշալի էր, երրորդ ցուցասրահ քայլ եւ կանգնեցի, քարացա, գիտեք, Լիլիթ, ես ոչինչ չէի տեսնում, պարզապես լույս, ոչինչ չէի տեսնում, ցուրտ էր, մռայլ էր, մարտ ամիսներ, մարտի 28-ն էր, 28-ը դու սիրում ես շատ, զուգադիպություն, այո, զուգադիպություն, ու կանգնել եմ, ընդամենը մի բար ասեցի, կտո ավտոր, բայց այդ բարիս մեջ, այդ երկու բարի մեջ, հա, կար այնքան դժգոհություն, զարմացած էի, հիացած էի, ու հեղինակը պարզվում է, կանգնած է իմ առջև, չգիտի, ասի, ես եմ, թե ես չեմ։ Ես ժպիտով նայում եմ նելին, իսկ նելին կակրաս նայում էր իմ միջոցով, ինձ չի տեսնում, հայացքը անցնում է իմ վրայով, ինձ չի տեսնում, բարձր ձայնով, բայց ով է հեղինակը։ Մի խոսքով տես աշխատանքները շատ հավանեցի, առաջին հերթին իհարկե աշխատանքները, քանի որ դու չգիտես դու ում հետ ես շփվում,
հետևաբար հրավիրեցի այս այն իմ ցուցահանդեսին անհատական քննական հանձն ժողովը ընդունեց այս այն իր հետաքրքիր բանոներով ասոցիացիա եւ արդեն այնպես գնաց որ բնականաբար մարդ տեսակն էլ սկսեցի հավանել եւ սիրահարվեցի սա շատ հետաքրքիր է որովհետեւ հա կանայքը շատ ավելի իսկապես ճշգրիտ է, եթե գտնում ես, հասկանում ես ու հասկանում ես, որ իր հետ, այսինքն այս ձևով շատ ավելի լուծելի են տարբեր խնդիրներ։ Ըստ էության իսկապես սրանք խնդիրներ են, հա, եթե դու մտածում ես, որ դու պիտի վերցնես հենց հայոց ամենակարևոր ամենացավոտ օրը ու դու պիտի դրա մեջ կյանք դնես, սա շատ դժվար է ու սա կանանց իսկապես հատուկ է։ Կարծում եմ, որ հենց այս վերադարձը, այս ցուցահանդեսների շարքի դրա սկիզբն է, հա, կյանք դնելու։ Իհարկե, անշուշտ։ Եվ այս վերադարձից հետո սեպտեմբերի 21-ին Երագույն է իմն է նորից, հա, այս խորագրով։ Սեպտեմբերի 21-ին կլինի վերածնունդ խորագրով ցուցահանդեսը։ Երագույնը իմը կտարածենք ամբողջ։ Ամբողջ, այո։ Այո, եւ ֆիլմը, եւ գույնը անպայման Ծիրանագույնը, որովհետեւ դա հենց մենք ունենք, այլ ոչ միտեղ տենց համով միրգ չունենք, չկա։ Ինչ է, Նելին, մոռացար ասես մեր այդ շարքի Ծիրանա Երագույնի հետաքրքիր պահ ենք մտածել։ Կարմիր կապույտ մենք կանք։ Երկուսով։ Իսկ Ծիրանագույնը մենք եկանք Երևան, այստեղ վերցրեցինք տեղի նկարչուհիներից մեկին եւ որ քաղաք գնանք, պետք է երրորդ գույնը լինի այդ քաղաքի նկարչուհին։ Ծիրանագույնը, այո։ Այսինքն այս համախմբողը նաև շատ պատասխանատու է, որ հենց Ծիրանագույնն եք վստահում այդ քաղաքը, որպեսզի ճանաչեն։ Դա պատահական չէ, հայեցնում ենք։ Այ ամեն ինչի մեջ մի քիչ ավելի խորը մտածել, մի քիչ ավելի գուցե այդպես հենց ասենք, հա, արվեստագետի, բայց նաև կնոջ խորամանկություն, հա, լավ իմաստով, հա, այսպես մի քիչ այդ նուրբ, հա, ինչ որ մի բան։ Այ կինը այդպեսի հատկություն ունի, չէ, իր համար սիրելի, իրը սիրելի անձը շատ ուզում է, որ բոլորի համար սիրելի լինի։ Այ մենք հենց սկզբում խոսեցինք Նելի այդ հպարտությունից շողացող, հա, հայացքը, որով խոսում էր իր տղայի հաջողությունների մասին։ Այ երբ կնոջը ուզում ես շատ-շատ մեծ բան դրական լիցքեր պարգևես, կարող ես նրա երեխայի մասին չէ լավ բան ասել։ Այո։ Այ ես դրա հետ զուգահեռ եմ տանում այս նախաձեռնությունը, երբ իսկապես մեր Ծիրանի գույնը, որը միայն մերն է, մեր դրոշի գույնն է, այսա մյուսների համար հասկանալի ու սիրելի դարձնելը արդեն նաև կարծես մեր պատմությունը, մեր ազգը, մեր հայրենիքը, մեր լեզուն ու պետությունը նաև սիրելի դարձնելը։ Ես իսկապես շնորհակալ եմ, որ այստեղ եք այսօր, շատ հաճելի էր, որ առիթ ունեցանք մենք հանդիպելու։ Ես մաղթում եմ, որ պիսի նախ լինի ձեր ծրագրած, ասեմ, այսպես դեռ շատ որոշակի ծրագիր չի, ինչպես ասացի, բայց հաջորդ քայլը, այսինքն լինի ցուցահանդես նաև Շուշիում, ես կարծում եմ, որ կարծագանք են Արցախում մարդիկ, ովքեր որ իսկապես կուզենան, որպեսզի այդ ցուցադրությունը լինի։ Իսկ ես համոզվացեմ, որ եթե կինը մտքին դնի, այո, եթե կինը մտքին դնի, նշանակում է, թե մեծ շատ արագ այդ արձագանքները կլսեն։ Հետո նաև շարունակությունը բոլոր ԱՊՀ-ի երկրներ, եվրոպական երկրներ երագույնը իմն է ցուցահանդեսի այս հաղթարշավը, թող իսկապես հաղթական արշավ լինի, շարունակվի։ Եվ ինձ թվում է, որ սեպտեմբերի 21-ից առաջ, երբ էստեղ եք, մենք նորից կհանդիպենք տաղավարում եւ կխոսենք։ Իսկապես շատ հաճելի էր, ես մաղթում եմ, որ պիսի շատ-շատ մեծ լինեն հաջողությունները եւ միշտ մնա այն մեծ երանդը, որով յուրաքանչյուր պրոֆեսիոնալ արվեստագետ եւ նաեւ յուրաքանչյուր կին ուզում է իր կարևոր մտահղացում է իրականացնել իր հայրենիքի համար, իր արյան, իր տեսակի համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ, շնորհակալություն։ Սիրելի հեռուստադիտողներ, մեր տաղավարումը ինֆիտոկոլաժիստների Ֆլորիսիմա միջազգային ասոցիացիայի համանախագահ, Հայաստանի, Ռուսաստանի եւ ՅՈՒՆԵՍԿՕ-ի նկարիչների միությունների անդամ նկարչուհի Նելի Դանելյանը,
Եվ մեր տաղավարում էր Ռուսաստանի և ՅՈՒՆԵՍԿՕ-ի նկարիչների միության անդամ, ֆիտոկոլաժիստների Ֆլորիսիմա միջազգային ասոցիացիայի անդամ, նաև նկարչուհի Ասիա Հակոբյանը։ Մեր ժամանակը սպառվել է, իսկապես նախաձեռնություններին մենք այս օրերին անդրադառնում ենք։ Յուրաքանչյուր մեծ ձեռնարկի տակ հսկա ու մեծ աշխատանք կա։ Բոլորին իհարկե անդրադառնալ հնարավոր չէ, բայց կարծում եմ, որ յուրաքանչյուրի մեջ այն ցանկությունը, նվիրումը ու ինչ որ բան անելու ներքին պատասխանատվությունն ու պարտավորվածությունը տեսնել ու գնահատելը իսկապես շատ կարևոր է։ Մենք անընդհատ ասում ենք, որ համախմբումն է, որ բոլոր ստեղծված բոլոր իրավիճակներում եւ ընդհանրապես բոլոր ժամանակներում հաղթանակի գրավականն է, սրա համար շատ տարբեր հենց ցիտատներ մենք վերում ենք մեր մեծերից։ Այնուամենայնիվ իսկապես այս օրերին մենք հասկանում ենք, որ փոքրիկ հաղթանակներով է, որ մեծ հաղթանակ պիտի ձևավորենք, իսկ որն է մեծ հաղթանակը, բացի արդար հատուցման օրը, նաև մեր մեծ հաղթանակն է կարողանալ այնպես դասյարակել երեխաներին, այնպիսի մթնոլորտ ձևավորել, որ բոլոր հաջորդ սերունդները կարողանան իսկապես հպարտանան ունենալով այսպիսի պատմություն և այդ պատմության տխուր էջերի կողքին իսկապես հզոր քայլեր ու հերոսամարտեր հաղթանակներ։ Ես այս պահին ուզում եմ հրաժեշտ տալ, մենք հանդիպելու ենք հայկական երկրորդի եթերում, այս օրերին այս նախաձեռնությունների մասին ավելի շատ ենք խոսելու, և ես կարծում եմ, որ աշխարի մեծ ու փոքր անկյունների բոլոր հայերի մեջ այս օրերին ինչ-որ մի բան մի քիչ ուրիշ է, մենք մի քիչ շատ ենք տեսնում մեզ ու մենք մի քիչ շատ ենք գնահատում ինքներս մեր մեծ ու փոքր գործերը, և ուրեմն մենք մի քիչ ավելի հեռուն գնալու մեծ հնարավորություններ ունենք, պիտի կարողանանք օգտվել դրանցից ու ճիշտ ժամանակին։